Բարև ձեզ, հարազատներս։ Երեկ իմացա, որ բուժքույր է ընտրվել առողջապահության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության։ Ինչպես իմացա, ընկերուհիներից մեկը ուղարկեց այդ բուժքրոջ ելույթը, որ 61 հոգի միաձայն ընտրել են իրեն ազգային ժողովում։ Չգիտեմ ինչի են ընկերուհիներս այսպիսի բաներ անում, ուղարկում այս բաները, երևի ուզում են մահանամ, արդեն երևի չեն ուզում ապրեմ։ Հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ եմ, բժշկական գիտությունների թեկնածու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում։ Արդեն 2 տարի է, ինչ աշխատում եմ մեր երկրում, ու սա իրենց խնդիրը չի, որ այդ բուժքույրը ինքն առաջադրվել է այդ պաշտոնի ու մեկնաբանում է, որ ինչի են իրեն ընտրել, որովհետև ինքը ղեկավարելու ջիղ ունի, այդպես ասում, որ կան բարձրագույն կրթությամբ մարդիկ, որ ղեկավարելու ջիղ չունեն, իսկ ինքը ունի։ Ու այդ դե ինքը անգլուխ ձյավոր է, իր հետ ոչ մի, արդեն ասել եմ, իր գլուխը բացած, ժավելով լվացած, կափարիչը փակած, թուրքերի չիպը դրած, ինչպես մնացած 61-ինը, որ այս երկրում չեն տեսել արժանի, գրագետ, կիրթ մարդ, որ կարողանա առողջապահության խորհրդի նախագահ լինել, այ ընտրել են դատարկագլուխ բուժքրոջը, որ ասում է՝ ես ջիղ ունեմ։ Իսկ ինչի է, իմ խնդիրը ինքը չի, ոչ էլ են 61-ն են, այդ իրանց տեղն է, իրանք հանձնարարություն ունեն, այդ շատ լավ են, իրանք իրենց առաքելությունը շատ լավ են կատարում։ Ինչի համար եկել են, լրիվ արեցին։ Դեմոկրատիա են բերել ձեզ։ Իրաց դեմոկրատիան միայն հող հանձնելով ու ասֆալտ խփելով եղավ, այնքան ասֆալտ, այնքան են քանդել այս մասիվի ճանապարհը, ասֆալտ արել, թոքերս եթե բացեն, կեսը ասֆալտ է։ Իրանք շատ լավ են իրանց գործը անում, բայց ինչու են իրանք Հայաստանում դա անում, որովհետև Հայաստանում 90% պաշտոնները զբաղեցնում են այդ բուժքրոջ նման անգլուխ ձյավորները, որոնք համարում են, որ իրանք ջիղ ունեն։ Այ դու, որ հիմա նստած ես, պաշտոն ես զբաղեցնում, ինչի ես դու այդ պաշտոնը զբաղեցնում, որովհետև համարում ես, որ այն կիրթ մարդը քիչ ջիղ ունի։ Այդ ջիղը չգիտեմ, դա առաջի անգամ Հայաստանում եմ լսում, որ պաշտոն զբաղեցնելուց ինչ որ ջիղից են խոսում։ Զարգացած երկրներում, այդ որ դեմոկրատական երկիր եք ուզում, արդեն 7 տարի է պետք է դեմոկրատական երկիր լիներ այստեղ։ Ինչի՞ց է դեմոկրատական երկիր լինում։ Ղեկավարներից։ Իսկ գիտեք ինչպես են ղեկավարներ լինում։ Այ եթե դու գրագետ լինեիք, իմ այս տեսահոլովակները նկարահանելու կարիքը չէր լինի։ Եթե ընդամենը 10% գրագետ մարդ լիներ մեր երկրում, խելքները գլխին, իսկ գրագիտությունը անվախություն է տալիս։ Այս իմ կարիքը չէր լինի այս տեսահոլովակներ նկարահանելու։ Իսկ ինչի՞ ենք ասում, ջիղը ի՞նչ է։ Ջիղը ի՞նչ է։ Մի հատ իրան կանգնացրեք, ասեք, ի՞նչ է նշանակում ջիղը։ Այդ ինչ ունես դու, որ այն կիրթ բժիշկը չունի։ Հիմա ես ձեզ բացատրեմ դեմոկրատական երկրներում ոնց են ղեկավար ընտրում։ Բժշկին, այ ես բժիշկ եմ, ինձ ղեկավարելու համար բժիշկ են ընտրում, ու այդ բժիշկը հավելյալ կրթություն է ստանում, կառավարման կրթություն է ստանում, կառավարման դպրոց է գնում, որ կարողանա ինձ կառավարել։ Ինձ կառավարել շատ դժվար է, ինձ սկի ամուսին չկա, որ կարողանա ինձ կառավարի։ Դա գովասանքի ձևով չեմ ասում, սա պետք է ուղղակի կարողանաս մյուսին կառավարես, սա կրթություն է, ջիղ չի, ջիղ չկա տենց բան, որ ջիղ, ես ջիղ ունեմ, ես դու ինչից որոշեցիր, որ դու այդ ջիղ ունես, որ գլուխը դատարկ է, դրանից համարում ես, որ դա ջիղ է, դատարկագլխությունը, ոչ, դա կրթություն է, ու որ կարողանան ինձ ղեկավարեն որպես բժիշկ, այդ բժիշկը պիտի կանցնի կառավարման դպրոցից, կառավարման դպրոց ընդունում են միայն բժիշկներին, որ կարենա բժիշկին կառավարի, կամ ուրիշ բարձրագույն կրթությամբ, լավ, եթե այս շուտ տենց շատ նեղն են ընկնում, որ մասնագետներ չկան, բժիշկները լրիվ դեբիլ են, արդեն ընդունում են իրավաբան, ասում են՝ արի դու այս կառավարման դպրոցը ավարտի, գնա այս այստեղ նախարար աշխատի կամ եւ այլն։ Ուրեմն խնդիրը իրանց մեջ չի, իրանք իրանց առաքելությունը շատ լավ անում են, խնդիրը ձեր մեջ է, որ դուք նույն բանն եք անում, դրա համար ձեզ էլ ղեկավարել է բուժքույրը։ Որ սենց գնա, բուժքույրն էլ վիրահատելու է։ Արդեն ասել եմ, արգանդ հեռացնելը դժվար գործ չի։ 5 զույգ կապան է, ում էլ սովորացնես, աշակերտ, ես կարամ 10-րդ դասարանի տղային նենց սովորացնեմ արգանդ հեռացնի, որ հա 90% հեռացնողներից լավ անի։ Բուժքույրներն էլ, բուժքույրները, ովքեր վիրահատություններին մասնակցում են, վիրահատարանի բուժքույրները բոլորը գիտեն արգանդ հեռացնելը։ Շուտով, որովհետև մեր ղեկավարը, որ ընդունվել է ազգային ժողով, առողջապահության խորհրդի նախագահ, ինքը ասաց, որ պետք չի տարբերել բուժքույրերին բժիշկներից, դրանք մի համակարգ են։ Այ всё, արդեն լինելու է, մի քիչ էլ որ գնաց, մայրապետն է ձեր արգանդները հեռացնելու, ու շատ ճիշտ է լինելու։ Այ դա ոնց որ լավ է լինելու։ իսկական ես համաձայն եմ, որ այսպես էլ պիտի լինի, քանի որ պիտի գիրք կարդայիք, ուրիշ ոչ մի բան, պիտի գիրք կարդայիք, ամեն մեկը ձեր տեղը զբաղացնեիք, ոչ թե լափաման տեսնեիք, տիտղոսը վերցնեիք ու ասեիք՝ ես ջիղ ունեմ ղեկավարելու։ Իսկ այն կիրթ մարդը, որ կրթություն է ստացել, ջանք է թափել, կրթություն ստացել, այ ինքը ջիղ չունի, հասկանում եք, այսպես է։ Շատ դժվար է, շատ դժվար է, էսա, դե հիմա էսա, ու պիտի էս ապրենք, այսպես էլ ապրենք։ Մի պատմություն էլ պատմեմ, ուրեմն վերջերս ամառը, ուրեմն ոչ բոլոր կոլեգաներիս հետ եմ շփվում, էդ էլ ասեմ, անհնար է, անհնար է, ուրեմն կլինիկա կա, որ գնում եմ հերթապահության, նոութբուքս վերցնում եմ, միտեղ կան իհարկե մարդիկ, որ իրենց հետ շփվում եմ, բայց կան, որ տեսնում եմ, որ չէ, ես այս մարդկանց հետ որ շփվեմ, շուտ կմահանամ։ Ուրեմն նոութբուքս վերցրած, մի անկյունում աշխատում եմ, բուժքույրը գալիս է, բժշկուհի ջան, բան, ասում եմ, երևի պրոբլեմ ունի, զրուցում եմ։ Մի քիչ զրուցեց, բան, նստեց, ասեցի, լավ, երևի լուրջ պրոբլեմ ունի, պիտի, տեսնում է, դե աշխատում եմ, որ եկել է, ընդհատում է, ուրեմն կարևոր բան ունի։ Ուրեմն մի քիչ արևից, եղանակից խոսած, բա Ռուսաստանը հիմա շատ վատ վիճակում է, մինչև հոկտեմբեր հազիվ ձգի, էկոնոմիկան ընկած։ Դե ինչ ասես, այդ նոութբուքը ինչ անեմ, ինչ անեմ։ Ժողովուրդ ջան, ձեզ բուժքույրն էլ է քիչ, որ ձեզ ղեկավարի, հասկանում եք, այդ էլ է բուժքույրը։ Չեմ ասում, որ բուժքույրները, ժողովուրդ ջան, հիմա կարող սխալ հասկանաք, բուժքույրը, այդ նորմալ բուժքույրն իր գործը անի, դա հարստություն է երկրի համար։ Բայց որ դատարկագլուխ բժշկույրը ասի, ես ջիղ ունեմ ու կարամ առողջապահության նախարարությունը ղեկավարեմ, սա արդեն դատարկագլուխ երկրի թշնամի է, երկրի թշնամի է։ Ու 61 հոգին իրան ընտրում են միաձայն։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Ջիղ են տեսնում։ Ջիղ են, այդ ջիղը ես չեմ տեսնում։ Չեմ տեսնում, չեմ կարա դատարկագլխի մեջ ջիղ տեսնեմ ես։ Կուզեմ շատ։ Լավ, իրանց Աստված մեր երկրի տերն ու պահապանը լինի, ես էլ խնդիր ունեմ, նես չի որ ես ինչ որ անմեղ եմ։ Մեքենաս խփեցին։ Մեկան մեքենաս խփեցին, դա էլ հետաքրքիր պատմություն ուներ։ Մեքենաս խփել է, ուրեմն մամաս պահոցներ է սարքում, մի կնոջ է լսել, որ սով է լինելու բան, ու մամաս կպած ինչ տեսնում է, պահածոներ է պատրաստում։ Հիմա պետք է վարունգ մարինադ անի, բա ինչ անենք, վա, ես ինչ թանկ է, ես ինչ թանկ է, բալը թանկ է։ Գնում ենք, լսում եմ, որ Էջմիածնում շուկա կա, Հովտամեջ գյուղում, գնում եմ, քշում ենք, գնում ենք այդտեղ, չենք հաշվարկում, որ տեսնենք գնալ այդտեղ ավելի նույն գինն է նստելու, բայց գնում ենք Հովտամեջ, գնում եմ այդ Հովտամեջում խփում մեքենան, գալիս են կողքից խփում են, ագին վնասված է մեքենան։ Ու դե այդ տղամարդն է իհարկե, այդ որ խփել է մեղավոր, դուրս է գալիս, որ ոստիկանությունը գալիս է, երկուսս էլ գրում ենք, որ մենք մեղավոր չենք։ Ուրեմն մեր երկրում ասենց խնդիր կա, որ ոչ մեկ մեղավոր չի, ինչ լինի, ինքը մեղավոր չի։ Այ ասում եմ, բայց ոնց ես կարամ կողքով, մեքենայից կողքով գամ ձեզ խփեմ։ Ես շատ կուզեմ տենց սովորեմ, տենց քշել։ Չէ, ես մեղավոր չեմ ու վերջ։ Այս երկրի տղամարդը եթե ասի, եթե ինքը իր պրոբլեմին չասի, որ ինքը մեղավոր է, մենք առաջ չենք կարալու գնանք։ Այդ դրանից է սկսվում։ Ոչ թե որ դատարկագլուխը նստել առողջապահության նախարար, ոչ։ Երկրի տղամարդը պիտի գտնի, որ տեսնի, որտեղ է ինքը մեղավոր ու գնա ու շտկի, ասի, այս սիստեմ մեղավոր եմ։ Դա տղամարդկություն է։ Սա առաջի խնդիրը։ Ուրեմն գալիս է ոստիկանությունը ու այդ դե որ խփում ենք, տղամարդիկ գալիս են, հավաքվում են, օգնում են, որտեղ զանգեմ եւ այլն, ու ասում են, որ այստեղ ամեն օր վթար է լինում։ Երբ որ ոստիկանությունը գալիս է, ասում եմ, գիտեք, այս մարդիկ ասում են ամենտեղ, որ այս ամեն օր այստեղ վթար է լինում, կարա նենց բան անեք, որ այս վթարները էլ չեն լինեն, բայց չէ, չենք կարա։ Ինչի ասում չենք կարա, որովհետև իր գլուխը այդքան է հասկանում, որ ինքը չի կարա։ Բայց եթե նորմալ երկիր լիներ, դեմոկրատական, այդ ոստիկանի գլխին մի ուրիշ ոստիկան են, մի ուրիշ ոստիկան է եւ այլն, եւ գալիս է ղեկավար, ոչ թե դատարկագլուխ բուժքույր, այլ մի ղեկավար, որ բացում է այդ տեսնա, քանի վթար է եղել ու այնպես անի, որ այդտեղ էլ վթար չլինի, որովհետեւ զարգացած երկրներում, եթե որ ուզում եք դեմոկրատիա դառնաք, այնտեղ պատժում են ոչ միայն մեղավորին, ովքեր վթար ա եղել, այլ այն մարդուն, ով չի կարողացել կազմակերպել, այնպես անել, որ այդտեղ էլ վթարներ չլինեն։ Հասկանում եք։ Իսկ մեր մոտ դատարկագլուխ բուժքույրներ են վերևներում, որովհետև ջիղ ունեն իրանք։ Գլուխ չունեն, ջիղ ունեն, ջիղ պետք չի մեծ, գլուխ ա պետք։ Սա Դե որ ես խփեցի, իհարկե, դրա մեջ մտա, սկսում եմ մտածել, ես ինչի էսպես եղավ, որովհետև խնդիր ա լինում ձեր մոտ, պրոբլեմ է լինում, վթար է եղել, պիտի հասկանաս ինչի եղավ։ Ինչի ես, օրինակ, ես մարդը կարար ուրիշ մեքենա խփեր, ինչի իմը խփեց, որ սկսեցի քննարկել, հասկացա, որ նախորդ տեսահոլովակում հարսիցս բամբասել էի։ Այ բամբասանքը շատ վատ բան է, ուղղակի իմ հարազատները պիտի իմանան, որ իրանց օրինակի վրա եմ մեծ մասամբ պատմություններս պատմելու, որովհետև դրանք են ուսուցողական։ Իմաստը ո՞րն է այս տեսահոլովակների, ոչ թե որ ասեմ, այս էս դեմք եմ, մեր առողջապահության նախարարը դատարկագլուխ է, ոչ, դրա մեջ չէ, դա ուսուցողական տեսահոլովակներ են, որ բնակչությունը գիրք կարդա, գիրք կարդա, ինչքան շատ գիրք կարդաք, այդքան ավելի գրագետ մարդիկ են ձեզ ղեկավարելու, ոչ թե տենց ոստիկան, որ ասի, չէ, ստե ոչ մի բան չենք կարա անենք, թող խփեն անընդհատ, կամ էլ ասի, ես ջիղ ունեմ, անգլուխ ձիավոր եմ, բայց պետք է առողջապահության նախարարությունը ղեկավարեմ։ Սա է, ու այս սրա, էս է հումքը մեր, ու այս հումքով էլ պիտի աշխատենք։ Աստված լինի մեր երկրի տերն ու պահապանը։ Բարի օր բոլորիդ, մեծ հույսերով կհանդիպենք նորից։